Ողջույն։ Քո իրավունքի շրջանակներում այսօր կխոսեմ տրանսպորտային միջոցների տեխնիկական զնության նոր կարգի մասին։ Այսպես, նոր կարգի համաձայն տրանսպորտային միջոցների տեխնիկական զնությունն իրականացվում է հետևյալ պարբերականությամբ։ Տրանսպորտային միջոցների առաջին տեխնիկական զնությունն իրականացվում է թողարկմանը հաջորդող 4-րդ տարում։ Թողարկման տարեթվից հաշված 4-ից ավել ներառյալ 10 տարվա արտադրության թեթև մարդատար տաքսի ավտոմոբիլներ, տրոլեյբուսներ, ավտոբուսներ, վտանգավոր բեռներ փոխադրելու համար նախատեսված մասնագիտացված տրանսպորտային միջոցները եւ դրանց կցորդներ տարին 1 անգամ, 10-ից ավելի տարվա արտադրության դեպքում 6 ամիսը 1 անգամ։ Թողարկման տարեթվից հաշված 4-ից ավելի ներառյալ 10 տարվա արտադրության թեթև մարդատար ավտոմոբիլներ, բեռնատար տրանսպորտային միջոցներ, ուղևորի մինչև 8 նստատեղ ունեցող բեռնաուղևորատար տրանսպորտային միջոցներ, կցորդներ, մոտոցիկլներ 2 տարին 1 անգամ։ Թողարկման տարեթվից հաշված 10-ից ավելի տարվա արտադրության թեթև մարդատար ավտոմոբիլներ, բեռնատար տրանսպորտային միջոցներ, ուղևորի մինչև 8 նստատեղ ունեցող բեռնաուղևորատար տրանսպորտային միջոցներ, կցորդներ, մոտոցիկլներ տարին 1 անգամ։ Թողարկման տարեթվից հաշված 4-ից ավելի տարվա արտադրության նոր ներմուծված տրանսպորտային միջոցները տեխնիկական զնության են ներկայացվում նախքան տրանսպորտային միջոցը ճանապարհային ոստիկանությունում առաջին անգամ հաշվառելը։ Տրանսպորտային միջոցը տեխնիկական զնության պետք է ներկայացվի մինչև նախորդ տեխնիկական զնության արդյունքում տրամադրված քարտին նշված ամսվա վերջին օրը։ Նախատեսված փոփոխություններն ուժի մեջ կմտնեն 6 ամիս հետո։ Տրանսպորտային միջոցների տեխնիկական զնության նոր կարգի մասին այսքանը։ Եթե կլինեն հարցեր, ապա գրեք դրանք մեկնաբանություններում։ Անպայման կանադառնանք նաև դրանց։ Հետևեք մեզ եւ եղեք իրազեկված։ Կհանդիպենք։